Ախպերը դեռ շատ է վախենալու։ Սիտ փող ձեռքս, ես կասեմ ամեն ինչ Տիրանին։ Ես էլ առաջվանը չեմ, կգնամ ու ամեն ինչ կպատմեմ։ Զանգի, զանգի ասա գաստեղ այդ թմրավաճառը։ Ինչ։ Ես կարող եմ ենք ավելի շուտ հանդիպենք։ Ինչի՞։ Դե ինձ թվում ա վերջերս անհանգիստ ես, երևի քեզ թեթևանալ ա պետք։ Ինչի՞ ամանս ես բանանել, արա։ Հանգստացի արա, ինչ ես անում։ Ինչ սիրում ես։ Հարցիս պատասխանեցի՞ում ես, թե չէ։ Հա, սիրում եմ։ Ուրեմն կզգաս հիմա այն ամեն ինչ, ինչ որ ես եմ զգում ամեն անգամ քեզ ես վիճակում տեսնելիս։